Դե լավ, ես կսեմ այսօրվա դրույթներից։ Ինչի մասին այսօր կուզեի խոսել, մի քանի հարց հիմնական։ Ֆուտբոլային դիվանագիտության հետևանքները արդեն կարելի է գնահատել մեկ տարի անց, մեկ ու կես տարի անց, անցյալ տարվա ապրիլին կնքվել է ճանապարհային քարտեզը, անցյալ տարվա օգոստոսի վերջին արձանագրությունները, օկտեմբերի 10-ին ստորագրվեցին, ինչ ունենք։ Նախ ցանկալի է, որպեսի հիշենք, հիշողությունը չկորցնենք, թե ինչ էր ասվում մինչև այս փաստաթղթերի ստորագրումը։ Ասվում էր, որ պատմաբանների հանձնաժողով չի ստեղծվելու և ինչ-որ անհայտ պատմության հարթությունում ենթահանձնաժողով է աշխատելու, չենք էլ պատկերացնում, թե ինչ ուղղությամբ, եթե ոչ պատմաբանների հանձնաժողով։ Այսօր միջնորդ պետությունների, մասնավորապես Միացյալ Նահանգների, այլ արևմտյան պետությունների ղեկավարները, ինչպես նաև ամբողջ արևմտյան մամուլը, հստակ գրում են, որ խոսքը վերաբերում էր հենց պատմաբանների հանձնաժողովին, և որ իրենք ակնկալում են, որ արձանագրությունների վավերացումից հետո հենց այդ հանձնաժողովը անցնելու է գործի։ Երկրորդ, ասվում էր, թե իբր Թուրքիան նախապայմաններ չի առաջքաշում, մասնավորապես Լեռնային Ղարաբաղի խնդրում, բայց պետք է հիշեցնեմ, որ մինչև ապրիլ ամիս անցյալ տարվա Թուրքիայի ղեկավարները բազմիցս հստակ հայտարարել էին, որ իրենք կապում են Հայաստանի և Թուրքիայի հարաբերությունների այսպես կոչված կարգավորումը Լեռնային Ղարաբաղից հայկական զորքերի դուրսբերման հետ։ Էլ ավելի կոպիտ էին արտահայտվում հաճախ, ասում էին, որ Հայաստանը պետք է ճանաչվի օկուպանտ երկիր ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում։ Այս ամենը Հայաստանի ղեկավարությունը անտեսեց և ստորագրեց և ճանապարհային քարտեզը և արձանագրությունները, որից հետո բնականաբար թուրքական կողմը շարունակեց առաջ քաշել այն նույն նախապայմանները, որոնք միշտ էլ առաջ է քաշել։ Հիմա որոնք են մեր արդյունքները։ Ուզում եմ նաև հիշեցնել, որ 2009 թվականի ապրիլին Արարատ ռազմավարագիտական կենտրոնը անցկացրեց մի շարք միջոցառումներ, որոնցում նախազգուշացրեց այն վտանգների մասին, որոնք այսօր արդեն առկա են և իրենց բացասական դերը կատարում են։ Արդյունքներն են. հայության տարբեր հատվածների միջև, ինչպես Հայաստանում, այնպես էլ Սփյուռքի և Հայաստանի Հանրապետության իշխանությունների միջև, առաջացել է խորը անջերպետ, լրացուցիչ նոր պառակտումներ և լարվածություն։ Հայաստան, Թուրքիա, ճանապարհային քարտեզի և արձանագրությունների թողուբոհում հայությունը, ամբողջ հայ ժողովուրդը ենթարկվել է չարդարացված ցնցումների, արդյունքում մեծ զանգվածներ էլ ավելի են օտարացել համազգային և պետական նշանակություն ունեցող խնդիրներից։ Հայաստանի բնակչության շրջանում ուժգնացել է անպաշտպանվածության և անապահովության զգացումը ոչ միայն սոցիալական հարցերում, այլև արդեն ազգային արժանապատվության, պաշտպանության հարցում հենց բուն Հայաստանում։ Թուրքիան ձեռք է բերել Հայաստանի նկատմամբ ճնշումներ բանեցնելու լրացուցիչ լծակներ և, ինչպես տեսնում ենք, բավական արդյունավետորեն օգտագործում է այդ լծակները։ Ադրբեջանը, տեսնելով Հայաստանի ներքին իրավիճակի վատթարացումը, ճգնաժամը, էլ ավելի է խստացրել իր դիրքորոշումները Արցախի հարցում և նախահարցակի դիրքերից է հանդես գալիս։ Սա հիմնական արդյունքներն են։ Սակայն պետք է հասկանանք, ինչ է այնուամենայնիվ հայ-թուրքական հակամարտության էությունը, որն է, բուն արմատը պետք է պատկերացնենք այս հակամարտության։ Ես այդ մասին շատ եմ գրել, ահա այս մյուս հետազոտությունը, կոչվում է հայ-թուրքական հակամարտության կառուցվածքային վերլուծություն, որտեղ
53 մակարդակների է բաժանված Հայաստանի և Թուրքիայի միջև գոյություն ունեցող հակամարտությունը։ Սակայն այժմ խոսեմ ընդամենը հիմնական մի խնդրի մասին։ Եթե նմանեցնենք Հայաստան-Թուրքիա հարաբերությունները մի ծառի, ապա Հայաստանի ներսում կարծես թե մենք խոսում ենք միայն այդ ծառի տերևների մասին, մոռանալով այդ ծառի արմատները, այդ ծառի բունը և ծառի աճման ուղղությունը։ Ես նկատի ունեմ այն, որ Հայաստանում ամենուր խոսում են Էրդողան այսինչ ասեց, Սերժ Սարգսյանը այնինչ բան ասեց, նույնիսկ այսինչ պայմանագիրը ստորագրվեց, այնինչը չստորագրվեց, Կլինտոնը ասեց, մյուսը ասեց։ Սրանք տերևներն են, որն է էությունը, արմատը, որն է, պետք է նայել արմատին։ Իսկ արմատն այն է, որ Թուրքիան թշնամի պետություն է։ Եթե մենք դիտում ենք Թուրքիան որպես թշնամի պետություն և իսկապես այն թշնամի պետություն է, որի ռազմավարական նպատակների մեջ է մտնում Հայաստանի ոչնչացումը, Հայաստանի գաղութացումը, ապա այն սխալները, որոնք կատարվում են, այդ սխալները չեն կատարվի։ Եթե Թուրքիան թշնամի պետություն համարենք, ընդունենք, այնպես ինչպես կա, մենք չենք հրավիրի անցյալ տարվա փետրվարին, ամբողջ գարնանային ամիսներին, Թուրքիային դառնալու հայկական նոր ատոմակայանի բաժնետեր, ինչպես անում էր Հայաստանի կառավարությունը, մասնավորապես անձամբ վարչապետը և էներգետիկայի նախարարը, մեկ անգամ չէ, մի քանի անգամ։ Եթե Թուրքիան համարում ենք մենք թշնամի պետություն, որը հաստատվում է 1000 ու մի փաստով, մենք բնականաբար չենք հրավիրի Թուրքիայի նախագահին հայոց մայրաքաղաք, կարմիր խալիներ չենք փռի նրա ոտքերի առջև, և այնուհետև պատասխան այցել Հայաստանի Հանրապետության նախագահ չէր կատարի Թուրքիա։ Եթե ընդունում ենք, որ Թուրքիան թշնամի պետություն է, ապա պետք է Հայաստանում այսօր իսկ փակել թուրքական ներդրումների առջև բոլոր ճանապարհները, որովհետև այդ թուրքական ներդրումների հետ միասին Թուրքիան ձեռք է բերելու լրացուցիչ լծակներ քաղաքական ճնշումներ բանացնելու համար։ Եթե ընդունեինք ժամանակին, որ Թուրքիան թշնամի պետություն է, չենք անցկացնի համատեղ զորավարժություններ Թուրքիայի հետ, Հայաստանի տարածքում և հոտնկայս մեր սպաները չէին ունկնդրի թուրքական օրհներգը հայոց ողի վրա։ Եվ բազմաթիվ այսպիսի եթեներ, ես դրանք գրավորել եմ նշել։ Եթե, իհարկե, եթե մենք ընդունեինք, որ Թուրքիան թշնամի պետություն, այս պարս ճշմարտությունը, եթե ընդունեինք, իհարկե չպետք է համաձայնվեինք, որ անցյալ տարի, նախ անցյալ տարի անցկացվեին երրակու հանդիպումներ Հայաստան, Թուրքիա, Ադրբեջան, նախագահական և արտգործնախարարների մակարդակով։ Բնականաբար, որովհետև այդ թշնամի պետությունը իր դաշնակցին Ադրբեջանին փորձելու է աջակցել այլևս իր այսպիսի կիսամիջնորդական առաքելության մեջ։ Այս բոլորը անտեսվել են, ճշմարտությունները անտեսվել են, բունը, արմատը անտեսվել են, դրա համար էլ այսօր հայտնվել ենք ահա այսպիսի իրավիճակում։ Իսկ եթե մենք շարունակում ենք Թուրքիային դիտել այնպես, ինչպես մինչև այժմ Հայաստանի ղեկավարությունը դիտում է, այդ դեպքում մենք կշարունակենք ինքնախապեորեն համարել այդ թշնամու պոտենցիալ գործընկեր և դրանով իսկ էլ ավելի կքայքայենք և հայրենիքի հիմնարար գաղափարը և հայության ռազմավարական հիշողությունը և ազգային արժեհամակարգը և ազգային անվտանգության կենսական հարցերում համահայկական միասնությունը, որ այսօր, երբ պատերազմի հավանականությունը մեծացել է, մեզ խիստ անհրաժեշտ է, բայց այդ համահայկական հարցերում մեր ունեցած միասնականությունը, եթե համեմատենք
անցած տարիների հետ խիստ պակասել է։ Ի վերջո մենք այսպես դիտելով Թուրքիային որպես գործընկեր, խախտելու ենք այս ժողովրդի ընդհանուր դիմադրական ներուժը։ Պետք է ասել, որ Հայաստանում չի գործում պետական ղեկավարության մակարդակով սխալները ընդունելու, դրանք քննության առնելու և շտկելու որևէ մեխանիզմ։ Հայաստան-Թուրքիա հարաբերություններում թույլ տրված սխալները, որոնց մենք ականատես եղանք, չեն ընդունվում, ասում են ամեն ինչ ճիշտ են կարել։ Այն մարդիկ, ովքեր սխալներ են թույլ տվել, շարունակում են զբաղեցնել իրենց պաշտոնները, և բնականաբար մենք ականատեսն ենք լինելու նոր ճակատագրական սխալների, որոնք եթե այսպես շարունակվեն, անխուսափելիորեն բերելու են ողբերգական հետևանքներին։ Հակամարտությունների պատերազմները ի վերջո հաղթահարվեցին և Եվրոպան այսօր տարբեր ձևաչափերով։ Այո, հաղթահարվեցին, բայց երբ արդյոք պետք է շարունակվի այս հաղթահարվեցին, ինչից հետո հաղթահարվեցին, երբ ֆաշիստական Գերմանիան ջախջախվեց և երբ ընդունեց Գերմանիան իր կատարած հանցագործությունները, դրանից հետո միայն նաև փոխհատուցեց այդ հանցագործությունների դիմաց բոլորին, և Ռուսաստանին, Կալինինգրադով, և Լեհաստանին, Գդանսկով, և հրեաներին, միլիարդներով, և Ֆրանսիային, այսինքն այս փոխհատություններից և մեղայականներից հետո, Գերմանիայի կանցլերի ծնկի գալուց հետո, հնարավոր եղավ այդ խաղաղության հաստատումը։ Իսկ պատկերացրեք, եթե Եվրոպայում շարունակվեր մինչև այսօր ֆաշիստական ռեժիմը, որը շարունակեր ժխտել և հրեաների նկատմամբ կատարված Հոլոկոստը և իր մնացած բոլոր հանցագործությունները, ինչպես կարող էր Եվրոպան խաղաղության մեջ ապրել։ Իսկ մենք ունենք Թուրքիայում հենց Օսմանյան ցեղասպան կայսրության լիիրավ իրավահաջորդ մի պետություն, Թուրքիայի հանրապետություն, որը իր էությամբ ֆաշիստական պետություն է, որը այսօր էլ իրականացնում է ռասիստական քաղաքականություն և հայկական հարցում, և քրդական հարցում, և Կիպրոսի բռնազավթման շարունակվող ուրեմն ընթացքում, և օժանդակում է Ադրբեջանին, նրա արդեն, որպես նրա կրտսեր դաշնակից, նրա հայության նկատմամբ հայատյացության այս ռասիստական քաղաքականության մեջ ամեն ինչով, Ադրբեջանին օժանդակում, աջակցում է նաև նրա պատերազմական նախապատրաստություններում, շարունակում է ժխտել հայոց ցեղասպանությունը։ Այսինքն դուք գտնում եք, որ եթե Թուրքիան ընդունի հայոց ցեղասպանության փաստը, միայն այդ դեպքում է հնարավոր սկսել համ ես քանի որ ընդհատեցիք, ես այսպես հասնելու եմ հենց այդ կետին էի։ Խնդրեմ, ուզում եք ավելի կենդանին անցնենք։ Այո, Հայաստանը Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորելու համար, իսկապես կարգավորելու համար, ինքը նախ և առաջ պետք է պահանջներ դնի, որովհետև ինքն է ենթակա հարձակումներին, Հայաստանն է զոհը և Հայաստանն է այսօր ենթակա թուրքական շրջապակմանը, ցեղասպանության ժխտմանը, որը հենց ցեղասպանության քաղաքականության շարունակություն է համարվում բոլոր մասնագետների կողմից համաշխարհային մակարդակով։ Հայաստանը պետք է պահանջի առնվազն երկու պայմանի իրականացում, որից հետո կարող է նստել արդեն բանակցությունների սեղանի Թուրքիայի հետ։ Այդ պահանջներն են, առաջին, Թուրքիան պետք է ճանաչի հայոց ցեղասպանությունը, և երկրորդ, Թուրքիան պետք է դադարեցնի Ադրբեջանին օժանդակել և աջակցել Լեռնային Ղարաբաղի հարցում։ Այս երկու պահանջները, եթե մենք չենք կատարում, այլ միայն, ինչպես Հայաստանի ղեկավարությունը կենտրոնանում ենք դիվանագիտական հարաբերությունների հաստատման և շրջափակման վերացման վրա, որն էլ անվանվում է սահմանների բացում, միայն ասում են, մեզ պետք է, կարգավորում ասելով,
Հայաստանի հարգործ նախարարն էլ, Հայաստանի նախագահն էլ հայտարարել են, որ իրենք Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորում ասելով հասկանում են դիվանագիտական հարաբերությունների հաստատում և Թուրքիայի կողմից սահմանի բացում։ Այս երկուսն են, բայց այդ երկուսը որևէ կերպ չի լուծելու հայ-թուրքական հակամարտության էությունը, այսինքն հակամարտությունը շարունակվելու է, սահմանը Թուրքիան եթե բացի է և դեսպանություն հաստատի Երևանում, լրացուցիչ լծակներով իրականացնելու է իր թշնամական քաղաքականությունը, տասնյակ ուղություններով։ Օրինակ, տնտեսապես փորձելու է ներխուժել Հայաստան։ Այսօր արդեն մենք ունենք այդպիսի տեղեկություններ, որ թուրքական ընկերությունները փորձում են իրենց ներդրումները ավելացնել Հայաստանը։ Իսկ ներդրումները, ինչպես սկզբում եմ նշեցի, դրանք քաղաքական լծակ են դառնում։ Թուրքիան փորձելու է այստեղ իրականացնել ադրբեջանամետ կարողություն իր դեսպանության միջոցով։ Թուրքիան փորձելու է ժողովրդագրական փոփոխություններ առաջացնել, սա նրա հարյուրամյա քաղաքականությունն է, դարավոր քաղաքականությունն է, որտեղ թուրքերը շատ հմուտ են։ Այսինքն, չի կարող տեղի ունենալ, որովհետև 70 միլիոնանոց ուր է հայկական հոսք, հայկական Հայաստանում այսօր ինչ բնակչություն ունենք, ախար պետք է համեմատենք, 25 անգամ ավելի մեծ է Թուրքիան Հայաստանից, մենք ունենք 2.5 միլիոն բնակչություն, լավագույն դեպքում, Թուրքիան մոտ 70 միլիոնանոց բնակչություն, ինչ հայկական հոսք կարող է ունենալ Հայաստանից դեպի Թուրքիա, հասկանալի է, որ հոսքը կարող է տեղ ունենալ Թուրքիայից դեպի Հայաստանից, Հայաստանից Թուրքիան կկազմակերպի արտահոսք դեպի աշխատանքային իր կողմից ստեղծված հատուկ վայրեր, տարբեր քաղաքներում լինեն, թե այլ վայրերում, որտեղ հայրը կգնա և այնտեղ աշխատանք կգտնեն, այն աշխատանքը, որը չունեն Հայաստանում։ Այդ երկու բան Այվազյան, ասեք, ինչու է ձեր կարծիքով այդքան առավելություններ ունենալով այդ հարաբերությունը հաստատումից Անկարան ընդհանրապես Թուրքիայի հասարակությունը դիմադրում է հարաբերությունը։ Թուրքիան բոլորովին էլ հենց այդպես չի դիմադրում, այլ ձգտում է ստանալ առավելագույն զիջումները Հայաստանից, արդեն իսկ ստացել է մեծ զիջումներ, արձանագրությունների մեջ արդեն իսկ ամրագրված են թուրքական նախապայմանները, որքան էլ մեր ղեկավարությունը փորձի մեզ համոզել ասել, որ ոչ մի նախապայման ընդունված չէ։ Իդես հալվային, եթե մի բանին անընդհատ ասում են ասես հալվա, հալվա, հալվա չի դառնա։ Այսպես էլ այդ արձանագրություններն են այնտեղ, թուրքական նախապայմանները ամրագրված են և պատմաբանների հանձնաժողովն է ամրագրված, որքան էլ այսօր փորձեն այլ մեկնաբանություններ տալ, և սահմանների ճանաչումն է ամրագրված, այսինքն Թուրքիան փորձում է իրավականորեն Հայաստանի կողմից ստանալ համաձայնություն ցեղասպանության արդյունքների վերաբերյալ, և այդ արձանագրությունները եթե վավերացվում են, Թուրքիան ստանում է այդ իրավական հաստատուղթը, որտեղ Հայաստանը իր ձեռքով ստորագրում և ասում է, ես համաձայն եմ ցեղասպանության արդյունքների հետ, որովհետև որևէ փոխհատուցում Հայաստանը չի պահանջում Թուրքիայից։ Հասկանում եք, այս տարածաշրջանում բոլոր պետությունները ունեն իրենց ռազմավարական նպատակները, բացի Հայաստանից։ Թուրքիայի և Ադրբեջանի ռազմավարական նպատակներն են ջախջախել Հայաստանը, այս կամ այն կերպ, տնտեսապես լինի, ռազմական ճանապարհով լինի, արտահոսք կազմակերպելու ճանապարհով լինի, դա Թուրքիա և Ադրբեջանի նպատակն է։ Միացյալ Նահանգների և ՆԱՏՕ-ի նպատակն է այս տարածաշրջանում ունենալ ամբողջական վերահսկողություն հաստատել այս տարածաշրջանի վրա, որը գտնվում է Իրանի և Ռուսաստանի միջև։ Դրա համար նրանք հստակ խնդիրներ են դնում, ձգտում են բացել ճանապարհները իրենց տնտեսական և այլ ազդեցությունների միջոցով ամբողջությամբ վերցնել իրենց, ուրեմն, օրբիտայի մեջ, այսպես ասած։ Ռուսաստանը նույնպես փորձում է պահպանել իր ազդեցությունը Հայաստանում, մերձեցնել Ադրբեջանին, մեկուսացնել Վրաստանը, բայց որն է Հայաստանի ռազմավարական նպատակը,
Մեզ ասում են դիվանագիտական հարաբերությունների հաստատում և սահմանների բացում։ Սա ծիծաղելի է, սա նպատակ չէ։ Նպատակը Հայաստանում, հասկանեք, ռազմավարություն գոյություն չունի արդեն 20 տարի շարունակ։ Անկախության հաստատման սկզբից մինչև այսօր, բայց եթե դա հասկանալի էր առաջին տարիներին, երբ ամեն ինչ նոր էր, ապա այս վերջին ժամանակաշրջանում, գոնե վերջին 10 տարվա ընթացքում, ռազմավարության բացակայությունը բերել է ուղղակի զավեշտալի իրավիճակի։ Ինչ է նշանակում ռազմավարություն։ Ռազմավարություն, երբ նպատակ ես դնում, ուզում ես հասնել ինչ-որ տեղ, օրինակ հայ-թուրքական հարաբերություններում Հայաստանը նպատակ է դրել, ուզում եմ հասնել դիվանագիտական հարաբերությունների հաստատմանը և սահմանի բացմանը, սա նպատակ չի, այս նպատակին կհասնի և կանգնի կոտրած դաշտակի առջև։ Բայց եթե չկա այդ նպատակը դրված, դիվանագիտություն նույնպես չի կարող լինել, որ դիվանագիտությունը փորձում է իրականացնել ռազմավարության դրած խնդիրները։ Ա կետից ռազմավարությունն ասում է դիվանագիտության հրամայումա, տարինց հասցրու Բ կետը։ Բայց եթե ռազմավարությունը չի ասել Ա-ից տարինց Բ, այս դիվանագիտությունն ինչ կարող է անել։ Դրա փոխարեն կեղծ դիվանագիտական մոտեցումները, այսպես կոչված դիվանագիտությունը կլանել է ռազմավարությանը հայկական։ Եվ հետևանքները նորից մենք տեսնում ենք։ Այսօր հետ ատանագությունները այդքան դրական են Թուրքիայի համար, եւ նախապայմաններ կան, եւ կարծես այն բոլոր քնջրոց հարցերը, որոնք Թուրքիայի սրահանձկած են, Թուրքիան ատանագությունը միջոցով կլուծի։ Այո։ Եթե քիչ վավերացնի։ Կվավերացնի մի օր, բայց կստանա լրացուցիչ։ Եթե Թուրքիան ստանա հիմա, օրինակ Հայաստանի նախագահ մեկնում է Վաշինգտոն, հանդիպումներ են լինում, եթե Թուրքիան ստանա ևս ինչ-որ միջիկում Լեռնային Ղարաբաղի հարցում, օրինակ հինգը շրջանների վերաբերյալ կամ մեկ այլ հարցում, ավելի ճիշտ չի լինի, դուք եթե լինեք Թուրքիայի արտգործնախարար, վարչապետ, նախագահ, չեք ասի, այսքան ստացել եմ, հիմա ինչ է եղել, որ մի քիչ էլ սպասում եմ, մի քիչ էլ եմ ստանում, մի քիչ էլ պետք է քաշեմ, մանավանդ որ տեսնում է Թուրքիան, որ Հայաստանի վրա իր ճնշումը աշխատում է, և հետո Հայաստանի վրա աշխատում է նաև միջնորդավորված ձևով Միացյալ Նահանգների Ռուսաստանի կողմից ճնշումը գալիս է նորից Հայաստանի վրա։ Թուրքերին ճնշում են ուրիշ բանի համար, ասում են հիմա այո բաց արա, բայց Թուրքիան մեծ պետություն է, Թուրքիան ի վիճակի է դիմագրավելու այդ ճնշումներին, օրինակ 1974 թվականին Թուրքիան գրավել է Հյուսիսային Կիպրոսը, այնտեղ իրականացրել է գաղութարարական ահռելի աշխատանք, ամբողջ աշխարհը դատապարտել է, գոյություն ունեն ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի որոշումներ, բանաձևեր և այլն, և ոչ միայն անվտանգության խորհրդի, այլ նաև Եվրոպական միության և այլն և այլն։ Այս Թուրքիան մինչև այսօր կարողանում է դիմանալ շատ հանգիստ այդ ճնշումներին և մնալ Միացյալ Նահանգների և ՆԱՏՕ-ի ռազմավարական դաշնակից։ Իսկ ինչու չպետք է դիմանալ այս ճնշումներին? Շատ հանգիստ էլ դիմանալու է, ընդամենը Թուրքիան հիմա հայտնվել է ժամանակավոր քննադատության թիրախ, բայց մենք այդ ամեն ինչը անցել ենք մեր պատմության ընթացքում։ 19-րդ դարի վերջին, 20-րդ դարի սկզբին հայոց ցեղասպանության ժամանակաշրջանում Թուրքիան նույնպես քննադատության թիրախ էր այն նույն պետությունների կողմից, որոնք այսօր Հայաստանին ասում են ցեղասպանություն մենք չենք ճանաչում, օրինակ Մեծ Բրիտանիան, ցինիկաբար այն ժամանակ առաջիններից մեկը լինելով, դատապարտելով հայության դեմ գործված այդ մեծագույն ոչռագործությունը, այսօր ասում է այդպիսի բան չի եղել, մենք համարում ենք, որ պետք է պատմաբանները նստեն բան, այնինչ այն ժամանակ ասում էին, և ոչ միայն Մեծ Բրիտանիան, այլև եվրոպական պետությունները, որ Թուրքիան պետք է փոխհատուցի։ Ախր այս ամեն ինչը մենք անցել ենք, տեսել ենք, հիմա էլ Թուրքիան մի քիչ կքննադատեն, հետո կանցնի կգնա։ Բայց Հայաստանը արդեն իսկ ստորագրելով այդ արձանագրությունները մեծագույն զիջումների է գնացել, չարդարացված զիջումների է գնացել։ Տեսեք, Հայաստանի Հանրապետության նախագահը խոսեց հայկական Նյուրնբերգից, ճիշտ է, դերձորում, բայց ինչպես պետք է հասնել այդ Նյուրնբերգին, ով պետք է նախապատրաստի այդ Նյուրնբերգը, ինչ է արել Հայաստանի պետությունը, որպեսզի մենք մի օր ստանանք մեր Նյուրնբերգը,
Ես վստահաբար կարող եմ ասել, որ վերջին 20 տարվա ընթացքում որևէ նախապատրաստական աշխատանք չի կատարվել։ Ոչ իրավական դաշտում, ոչ քարոզչական դաշտում, ընդհակառակը, ճիշտ հակառակն է արվել։ Այսօրվա այդ ինչ է նշանակում Նյուրնբերգ, նշանակում է դատավարություն, նշանակում է դահիճների հասանելի պատիժ և զոհին հասանելի փոխհատուցում։ Այսինքն, այսօրվա Թուրքիան, որը իրավահաջորդն է Օսմանյան կայսրության, պետք է փոխհատուցի Հայաստանի Հանրապետությանը և հայ ժողովրդին։ Բայց դրա փոխարեն Հայաստանի ղեկավարությունը հրավիրում է այդ ցեղասպան պետության իրավահաջորդին, որը չի ընդունել իր ոչիրը, և այսօր էլ բացի բաց հանգիստ հայտարարում է, որ կարող է կազմակերպել նորանոր, պատրաստ է կազմակերպել նորանոր բռնագաղթեր, հայկական բռնագաղթեր։ Լսեցինք, չէ՞, Թուրքիայի վարչապետը ասեց, կարտացենք 100,000 հայերի, երբ ուզենան Թուրքիայից։ Ինչպիսին եղավ Հայաստանի ղեկավարության արձագանքը։ Ոչ մի բաներ չասվեց, ասվեց միայն, որ մենք չենք նահանջելու հայ-թուրքական արձանագրությունների ոգուց։ Ստորագրած այդ մեր ստորագրությունից հետքայլ չենք անելու։ Այսպիսի բաներ են ասվում մեր ազգային արժանապատվության, նաև Հայաստանի Հանրապետության պետական արժանապատվության դեմ ուղղված կոպիտ հարձակումներից հետո։ Սա է անհեթեթությունը, հասկանում եք։ Պատասխան, և եթե իսկ ինչ եզրակացություն է արվում, պատասխանը այդպիսին չպետք է լինի, պատասխանը պետք է լիներ շատ կտրուկ, ինչ եզրակացություն է արվում, եթե վարչապետը ասեց, և Նալբանդյանը, ասեցին, որ հիշեցնում է 1915 թվականը, ճիշտ է։ Իսկ եթե հիշեցնում է եզրակացությունն ինչպիսին պետք է լինի, եթե 15 թվականն է հիշեցնում, ուրեմն դա քո թշնամին է, ուրեմն քո թշնամու նկատմամբ պետք է կազմակերպես ինքնապաշտպանություն, այլ ոչ թե փորձես համագործակցել թշնամուդ հետ։ Սրանք տարական բաներ են։ Եվ իդեպ հենց Թուրքիայի վարչապետն էլ չվարանեց, անվանեց Հայաստանը մանր թշնամի, մարտի 4-ին Ամերիկայի կոնգրեսի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի ընդունած այդ բանաձևից անմիջապես հետո նա ասեց, որ այս բանաձևով կարող են ուրախանալ միայն մեր մանր թշնամիները, որոնց նա ասեց, այդ կոնգրեսականները չեն կարող նույնիսկ քարտեզի վրա էլ Հայաստանը գտնել։ Այսպիսի առհամարական վերաբերմունքից հետո որևէ առնչություն ունենալ այդ պետության ղեկավարության հետ, ձեռք սեղմել այդ վարչապետի ձեռքը սեղմել, այդ արտգործնախարարի ձեռքը սեղմել, ուղղակի անթույլատրելի է։ Բայց մենք արդեն գիտենք, որ շատ լավ էլ մեր ղեկավարությունը նրանց ձեռքը կսեղմի, շատ լավ էլ նրանց հետ բոլոր տեսակի հարաբերությունների և բանակցությունների մեջ կշարունակի ընթանալ։ Ինչը նորից եմ կրկնում, մեզ բերելու է, հասցնելու է, եթե այսպես շարունակվի և կանգ չառնի այս ընթացքը, ուղղակի աղետի, ազգային աղետի, որովհետև թշնամուդ չես կարողանում տեսնել, անընդհատ նայելով քո թշնամուն, որը քո դեմ իրականացնում է ամեն տեսակի գործողություններ, դու անընդհատ ուզում ես այդ թշնամուն նայես վարդագույն ակնոցներով, որոնք աչքերի դրել է Վաշինգտոնից, Բրյուսելից, Մոսկվայից և էլ չգիտես որտեղից։ Ինչպես կարող է ունենալ, եթե ամբողջովին սա ձախողված գործընթաց է։ Եթե դուք կարողանաք մեկ դրական մի կարևոր ձեռքբերում նշել, ես ինքս երկու ձեռքով կծապահարեմ։ Մի միայն, այո, եթե տեսեք Նյուրնբերգից է խոսվում, հայկական Նյուրնբերգից, բայց Հայաստանի
Հանրապետության արդարադատությունը, այսպես կոչված չակերտավոր արդարադատությունը, արդեն սկսել է խրախուսել Հայաստանի Հանրապետության ներսում հայոց ցեղասպանությունը ժխտող քաղաքանության հրատարակություն։ Եթե ծանոթ եք Արարատ կենտրոնի հայցին ընդդեմ Կովկասի ինստիտուտ հիմնադրամին, Հայաստանում լույս է տեսել հայոց ցեղասպանությունը ժխտող քաղաքանություն, Արարատ կենտրոնը ներկայացրել է հայց, ողոքելով, պահանջելով, մի շարք պահանջներ դնելով, հերքել, կանգնեցնել, կասեցնել այդ քաղաքանության տարածումը եւ այլն, իսկ Հայաստանի Հանրապետության ընդհանուր իրավասության դատարանը, ինչպես նաեւ վերաքննիչ դատարանը եզրակացրել է, որ որևէ խնդիր չկա, կարելի է Հայաստանի Հանրապետությունում հրատարակել այդպիսի քաղաքանություն, որտեղ հայոց ցեղասպանությունը ժխտվի եւ ուղղակի տեքստով եւ վերցրի ճակերտների մեջ։ Ահա սա է հայ-թուրքական միջպետական գործընթացի փայլուն արդյունքը նաև արդեն արդարադատության ոլորտում։ Ամփոփելով, պետք է ես մի ուրիշ փաստաթուղթ էի այստեղ բերել, հաճախ ոգևորվում ենք այս ուրեմն միջազգային ճանաչումներով, և ասում ենք, տեսեք, թե Թուրքիան ինչպիսի նեղ վիճակում հայտնվեց, այնինչ Թուրքիային արևմուտքը, այդ ցեղասպանության ճանաչումները օգտագործում է հոգուտ ընդամենը իր շահերի, ոչ երբեք հոգուտ Հայաստանի և հայ ժողովրդի շահերի, բավական ցինիկաբար և բավական բաց տեքստով, հասկացնելով, որ եթե համաձայնվում ես մեր խաղի կանոններին, այս ճանաչումները կկասեցվեն, կանգնեցվեն, չեն շարունակվի, հետ կպտտեցվեն, ինչպես ասվեց Շվեդիայում մեկ ձայնի տարբերությամբ ընդունվել էր, արտգործնախարարն ասեց, մյուս տարի միացել ենք քվեարկելու, և մենք դեմ ենք, որ սա ճանաչվի։ Ես ուզում եմ հիշեցնել, որ բազմաթիվ բանաձևեր, չէ, ուզում եմ հիշեցնել, որ բազմաթիվ բանաձևեր հայկական հարցի վերաբերյալ ընդունվել են նաև 19-րդ դարի վերջին, 20-րդ դարի սկզբին, մինչև ընդ 1923 թվականը, և այդ բանաձևերը որևէ դեր չեն կատարել հայությանը պաշտպանելու գործում։ Ընդհակառակը էլ ավելի են թույլատրել Հայաստանի ինքնապաշտպանության կարողությունները։ Եվ 1920 թվականին մի փաստաթղթից մեջբերում եմ ուզում անել, Ազգերի լիգայում ընդունած բանաձևերի անարդյունավետությունը քննադատելով, այդ լիգայի քարտուղարության քաղաքական բաժանմունքի տնօրեն Փոլ Մոնթյոն 1920 թվականին կազմել է հետևյալ զավեշտ բանաձևը։ Հոդված առաջին, հայերի ոչ մի ջարդ չպետք է տեղի ունենա առանց լիգայի խորհրդին մեկ ամիս առաջ տեղեկացնելու։ Հոդված երկրորդ, եթե ջարդերն ընդգրկելու են նաև կանանց և երեխաների, ապա լիգայի խորհուրդը պետք է տեղեկացվի երկու ամիս առաջ։ Հոդված երրորդ, հայերի որևէ ջարդ, որն իրականացվում է առանց սույն ձևականությունների պահպանման, պետք է համարվի անվավեր։ Չպետք է թույլտանք պարզապես, որ այս ողբերգական զավեշտը ևս մեկ անգամ կրկնվի։ Այսքանով։ Շնորհակալ եմ, Հայրապետյան, շնորհակալ եմ։